Ասում մտցրեք սրան ավտո։ Տղեկ, մտցրեք ավտոն, ասում եմ։ Ինչի համար, ինչի համար են բերում։ Ճանապարհից ենք հանում։ Հա մի գոռա վրաս, խես։ Հա մի գոռա վրաս։ Ինչու են տանում, պատճառաբանել են ձեզ ինչ։ Ասեմ խեկ էսքան հավատ բերցել, թուրք եք բռնել։ Դուռը փակ։ Հետը մաճիսի Ասեցին ինչու են տանում։ Բայց կներեք, ինչ է նշանակում մարտնստի հերթ հետ բրցի, դա ինչ է նշանակում։ Կամ ինչ է նշանակում նստեցրեք ավտո։ Ձեզ ուր են տանում։ Մի խոչընդոտեք։ Ձեզ ինչու են Բարձրացրու, հանգիստ։ Քաղաքացի։ Եվս երկու քաղաքացու ոստիկանները բերման ենթարկեցին։ Եվս երկուսին։ 24 News-ի հարգելի հետևորդներ, իրավապահների կողմից շարունակվում է բիրտ ուժ կիրառվել եւ բերման ենթարկել քաղաքացիներին։ Նրանք որևէ պատճառաբանություն չեն ներկայացնում, թե ինչի համար են բերման ենթարկում քաղաքացիներին։ Են բերման ենթարկում քաղաքացիներին։ Ասեմ, հիմա դուք կանգնած եք, խանգարում եք հիմա մեզ։ Համար են բերման ենթարկում քաղաքացիներին։ Անցեք կիմանաք։ Չէ, անցեք իմ կողմ ասում եմ։ Հիմա չեմ կարող ասեմ հիմա։ Պետք է պարզեմ նոր։ Պարզ Դուք չեք հրաման տալ, դուք եք հրաման Ժողովուրդ, եկեք գնանք այն կողմ, փողոցից դուրս եկեք։ Փողոցից դուրս եկեք։ Այսքան շատ ոստիկանական ուժ կիրառվել։ Հասարակական կարգի պահպանության Բայց ով է հասարակական կարգ խախտում։ Մենք հասարակական կարգի պահպանության համար ենք։ Դուք տեղեկություն ունեք, որպեսզի հասարակական կարգ Այո։ խախտվի։